Եթե մարդը Աստծո վաղչ սովորավ, ոչ հավատ կսովորի, ոչ շնոր կսովորի, ոչ էլ օրենք կսովորի, Աստծո վախը ամբողջ աստվածաշունչը մարդը մինչև Աստծո վաղ չսովորի, Աստծո սեր չի սովորի, դե կարծում, ուրեմն ով Իսրայել, հիմա քո Տեր Աստծված քեզ ինչ կպահանջի, հիմա մեր Տեր Աստված մեզից ինչ է պահանջում, նայեք, միայն քո Տեր Աստծուս մեզ վախենաս, անոր ամեն ճամփաները քայլես, զանիկար նոր սիրես, նաև քո բոլոր սրտով, բոլոր հոգով քո Տեր Աստված պաշտես. Առաջինը վախելը, նոր հետո անկեղծ սեր ու պաշտմունքը։ Եթե մարդ Աստծո վախ չսովորեց, եթե ես չիմանամ իմ քայլվածքը, իմ խորհուրդները, իմ ամեն ինչը տենում է ինքը, ես ինձ լուրջ չեմ պահի։ Ունակ հավատացյալ կա, անհավատների ներկայությամբ անհավատի պես ապահում, բայց մի հատ հավատացյալ որ տենում է, ես սովորել եմ Աստծո վախենալ։ Սիրելիներ, Աստծո վախը սուրբ է։ Մեր քո խոսք Աստծո վախի մասին ասեմ, վաղ եթե ժամանակ եղավ, կշարունակեմ։ Աստվածաշունչը ասում է, որ Աստծո վախը սուրբ է։ Սուրբ բանը մարդի մեջ տառապան կարող արժացնի։ Տիրոջ վախը սուրբ է, հավիտյան կմնա։ Տեսնում եք ինչ է գրած։ Առակաց 19-ի Սաղմոս, առակաց եմ ասում, Սաղմոս 19-ի 9-ը։ Տիրոջ վախը սուրբ է, հավիտյան կմնա։ Սուրբ բանի մեջ տառապան կլնի։ Եվ զարմանալի որ գրած է, սուրբ բանը հավիտյան կմնա։ Հետաքրիր է Քրիստոս երկրի վրա, երկրորդ ժամանակ։ Դեք ինչ է գրած, որպես մարդ ինչ է գրած իր մասին։ Հեսեի բունեն շարավիղ պիտի ելնե, անոր արմատ ընձյու պես դիբուսնի, անոր ուրա պիտի հանգչի տիրոջ հոգին, իմաստության հանճարի հոգին, խորհրդի զորության հոգին, գիտության և Աստծո վախի հոգին։ Անկա տիրոջ վախով պիտի լեցվի, իր աչքերի ու տեսացի համատ դիճտատե, իր ականջներ լսացի համատ դիճի հանդիման է։ Հապա աղքատին դատը արդարությամբ տեսնե, և երկրի զրկվածի համար իրավան պիտի հանդիման է, իր բերնի գավազանով երկիրը պիտի զառնե, իր շրթունով ամբարիշտը պիտի մերցնե։ Իմաստության հանճարի հոգու կողքը գրած է, Աստծո վախի հոգիով պետի լեցվի։ Աստծո վախը Աստծո հատկություններից մեկն է։ Լսեք, մի քանի համարներ կարդամ, լսեք։ Վանձեն ռապտի հանգչի իմաստության հանճարի հոգին, խորհրդի և զորության հոգին, գիտության և Աստծո վախի հոգին։ Աստծո վախը սուրբ հոգու հատկություններից մեկն է։ Այսինքն, եթե սուրբ հոգին գա քո մեջ, եթե նրան տեղ տաս, քո մեջ իր վախն է լսնելու։ Ինչի է գրած, հավիտյան պիտի մնա։ Սուրբ գրքից օրինակ բերեմ, որ համոզվեք։ Պատկերացրեք, 24 երեսներ նստած են երկնքում, ասում է վեր կացան նրանք, իրանց պսակները գցեցին Հիսուսի ոտերի մեջ և ասեցին, արժանի ես դու։ Աստծո վախը երկնքում էլ կա։ Տիրոջ վախով լցված էին, որ դարեցին։ Տիրոջ վախը կյանքի աղբյուր է։ Սուրբ գրքում է գրած, ես չեմ ասում, Սուրբ գրքում գրած է, որ Աստծո վախը կյանքի աղբյուր է։ Տիրոջ վախը կյանքի աղբյուր է։ Մահվան որոգայթից ազատ մնալու համար։ Առակաց 14-ի 27-ը։ Տիրոջ վախը կյանքի աղբյուր է, այսինքն ոնց որ այդ աղբյուրի վինտիլը տիրոջ վախի ձեռնի, ասմա տիրոջ վախը կյանքի աղբյուր է, այսինքն այդ վախը չեղավ, կյանքի աղբյուր չի լինի քո մեջ, Քրիստոս կյանքը չի գա քո մեջ,
Միուշտե գրածա, տիրոչ վախը մեր գանձնա։ Եսի գրված էր Առակած 14:27-ը, տիրոչ վախը անոր գանձն է, Եսայի 33:6-ը, տիրոչ վախը անոր գանձնա, Աստված ուզում է իր ժողովրդին, իր ժողովրդի մեջ իր վախը դնի, իր նպատակնա, ինչի համար է ուզում դնի, Աստված նպատակ ունի, որ դնում է, իմ վախը անոնց սրտի մեջ պիտի դնեմ, որպիսի ինձ միշտ չխոտորվին, վախը մտա մեջը չի թողի դու կյանքում խոտորվես Աստուծո։ Անոնց մեկ սիրտ, մեկ ճամփա պիտի տամ, որպիսի միշտ ինձ մե վախենան, իրենցից եկող իրենց զավակներուն աղեկը լավ։ Իմ վախը դնում եմ իրանց սրտում, որ իրենց եւ իրանց զավակների մար աղեկը լավ։ Տեսեք, ինչքան մեծ գանձը։ Երեմիա մարգարության 32:39 եւ 40 խոսքերը։ Ես շատ քարոզներ եմ լսում աշխարհի տարբեր ռադիոներից, կանալներից լսում եմ։ Աստծո վախի մասին հազվագույտ մարդ խոսա։ Ասում են Աստված սեր, այն ի՞նչ վախ։ Աստծո վախել պետք չի։ Դες քարոզներ կան։ Աստված սեր, այն ի՞նչից վախենաս։ Բայց դրանք չեն հասկանում, որ Աստծո սերը, Աստծո վախը սուրբ է։ Աստծո վախը կյանքի աղբյուր է, հոգևոր։ Քրիստոսի կյանքը բացող ճանապարհն է։ Քրիստոսին տանող ճանապարհն է Աստծո վախը։ Եթե նա կյանքի աղբյուր է, որ նշանակում է նա բերում հասում է, չէ՞, կյանքի աղբյուրին։ Տանում է դեպի կյանքի աղբյուրին։ Առանց Աստծո վախի կյանքի աղբյուր չի ծնվի քո մեջ։ Չի առաջանա քո մեջ։ Սրանք կարևոր խնդիրներ են։ Եթե մենք սրանք չսովորենք, մենք շատ բաներից հետ կմնանք։ Եթե Աստծո վախը սուրբ է, Աստծո վախը մտավ իմ մեջ, ի՞նչ է մտցնում իմ մեջ։ Սրբություն։ Վախը մտավ իմ մեջ, ինքը սուրբ է։ Իմ մեջ ի՞նչ է մտցնում։ Թե պղծություն, թե անբարշություն, թե աշխարհային ցանկություններ։ Սուրբ գրքում հատուկ համարգագրած, տիրոջ վախը չարություն ատելն է, այդպիսի համար չկա գրած, սերը չարություն ատում է, հավատքը ատում է չարություն, տես բան չկա գրած, բայց գրած է, Աստծո վախը չարություն ատելն է, գրած կա թե չէ, որտե՞ղ է գրած, հավատքը չարություն ատում է, տես բան չկա գրած, բայց վախի մասին գրած է, վախը մտա մեջը, սուրբ կսկլնես։ Իմաստության սկիզբ Աստծո վախն է։ Աստծո վախ չունեցար կյանքում իմաստուն չես լինի։ Սրանք կարևոր բաներ ու դու սովորես դու երիտասարդներ։ Հասկանաք դու։ Եթե մենք Աստծո վախը ճիշտ սովորանք, Աստծո վախը մարդին տանում է Աստծո գրքի մեջ։ Աստծո վախը սուրբ հավիտյան կմնա, քեզ էլ հավիտյան տանելու անդեղ։ Չի թողի դու խոտորվես, չի թողի դու մոլորվես, միշտ Աստծո վախի մեջ աճես, լեցվես Աստծո վախով, ասում են նրանց սրտի մեջ, իմ վախը դնեմ, որ չխոտորվեն ինձանից հավիտյան։ Փառավորվի Տերը։ Արժե՞ ես բանը սովորել, թե չարժե։ Աստծո վախով քայլող մարդը, զորավոր մարդը, Սուրբ գրքում եթե խոր ուսումնասիրեք, կտեսնեք, Աստծո վախը լեցված մարդը շատ զորավոր, իր աչքի տեսածի համար չի դատում, իր ականջի լսածի համար չի դատում, մարդկը աչքի տեսած, ականջի լսածը դատում է, այտենց չի, Աստծո վախը Աստծու հոգու հետ կապված է, Աստծու հետ մտերիմ է, Աստվածային իմաստությունն է, չարություն ատում է, կյանքի աղբյուրը բխում է, փառավ, կյանքի աղբյուրը կգործի Աստծո վախի ներկայության մեջ։ Կանգնենք ոտքի աղոտքի սիրելն։